այս իշխանությունները իրենց տգետ եւ ապաշնորհ կառավարման ընթացքում բավականին լուրջ պրոբլեմներ են ստեղծել, իբր թե բարեփոխումներ անցկացնելով։ Իրականում սրանք չարեփոխումներ են եւ մենք դրանք ուղղակի վերացնելու ենք։ Ակադեմիական քաղաքի նախագծի չեղարկում է լինելու։ Սա բացարձակ անիմաստ մի պրոյեկտ է, որի միակ նպատակը այն է, որ այսօր զբաղեցրած այդ հրաշալի շենքերը իրենք օգտագործեն իրենց բիզնես նպատակներով, հյուրանոցներ կառուցեն, չգիտեմ ինչեր անեն եւ այլն եւ այլն։ Սա մենակ դրա համար արվում։ Քանդելուց լավ են, սարքելուց շատ վատ։ Այս բանը, այս սրան պետք է վերջ տալ անմիջապես։ Ամենամեծ պրոբլեմներից երկրում դա համայնքների խոշորացումն էր, որը իրականում գյուղացիներին զրկել է շատ լուրջ ինքնակառավարման կարողություններից, հնարավորություններից, եւ այդ ռեֆորմը իրան բացարձակապես չի արդարացնում։ Մենք կատարելու ենք ապախոշորացում, մենք դադարեցնելու ենք խոշորացման պրոցեսը եւ գործընթացը եւ կատարելու ենք ապախոշորացում։ Մենք վերականգնելու ենք բոլոր գյուղերի կողմից ինքնուրույն կառավարվելու հնարավորությունները։